Կերանիստ աշոց կազատան բացեն ամայսյա պենզաշեն, չիրակի մարձի այս համայնքներում ընտացքի մեջ են մանկապարտ տեսների նորոգման աշխատանքները, Կերանիստում այն կարուսվում է զրոյից, շինարական աշխատանքներ սկսվել են 2012 թվականի ապրիլ մայիս ամիսներից և նախատեսում է ավարտել 2014 թվականի սեպտեմբերին։ Պենզաշեն համայնքին տրամադրվել է 6 միլիոն դրամ գույք ձեռքբերելու համար, Ազատանին 378 միլիոն դրամ է տրվել, 235 միլիոնը պետական բյուջեից, 130 միլիոնը սոցիալական ներդրումների հիմնադրամից, 13 միլիոն դրամ էլ համայնքապետարանն է ներդրել։ Հավարված միջոցներով կառուցվել է ամբողջ մանկապարտ դեզը իր բոլոր հարմարություններով բացառությամբ գույքից, գույքի ձեռքբերման հետ կապված աշխատանքներ են նորից տանում ՍՈՍ ներդրումների հիմնադրամի հետ։ Շենքը կոնստրուկցիոն շենք է, ավարտել ենք լիովին պատերը, երրորդ փուլ հիմնականում ներքին հարդարում ենք սկսել ենք երրորդ փուլի ներքին հարդարումները։ Աշխատանքները կավարտվեն 2014 թվականի մայիս-հունիս ամսին։ Կառուցվում է մարզում նմանաչուն ունեցող երկարկանի մանկապարտ տեսի 900 քառակուսի մետր մակերեսով, նախատեսված 140 սանի համար։ Շատ հագեցված մանկապարտ տես բոլոր հարմարություններով, սպորտ դալիճներով, նիստերի դալիճներով, առանցին երեխաների համար կոմպլեքսներ ունեցող երեխաների համար հադուկցիաներով, հաշմանդամ երեխաների համար նորից հադուկ հարմարություններով։ Մարզում այսպիսի մանկապարտ տես գտնել հնարավոր չէ, սակայն կան համայնքներ, որոնք ընդհանրապես չունեն փոքրիկների համար նախատեսված հաստատություն, որոնք էլ ունեն, հիմնականում գտնվում են անմխիտար վիճակում։ Սպանդարյանում որպես մանկապարտ ծառայում է 50-ականներին կառուցված նախկին միջնակարգ դպրոցի շենքը։ Հատկապես այս սիղանակների ժամանակ, երբ անձրև է դրսում, բնական է, որ խոնավությունը լինում է, այդ ժամանակ ավելի շատ են թափում ծեպումները, վերանորոգման կարիք ունենք, հատակը ինչ-որ տեղանցքեր կան, խաղալիքներ ունեն, երեխաները բնական է, շատ վատ ձևով են արդարում դրան։ Ամբողջ շինությունից այս մեկ սենյակն է միայն օգտագործվում, դարվածուրդ ամիսներին էլ համապատասխան ջերմաշճանն ապահովվում է փայտի բառարաններով, խոհանոցի, խաղասենյակի և ննջասենյակի գույքի կարիք կա այստեղ։ Սեղանատորների խնդիր ունենք, պահարանների խնդիր ունենք, գրապահարանների խնդիր ունենք, անկողին ընդհանրապես շարքից դուրս է չենք օգտագործում, չկան հարմար պայմաններ, այսինքն քննելու համար անկողին մատակապ, այդ ժամի հաշվին մենք աշխատում ենք երեխաների հետ ուղղակի ամբողջ ճորը։ Սպաս կշարքից դուրս է գալիս ամեն տարի, ամանեղեն բաժակներ, ապսեներ առնում են ամեն տարի, իսկ են մնացած մեծ բաները
զառնարան է, գազի, սալնիկ, այդպես չունենք էլ նման տեսակի գույքեր չունենք։ Այդ պատճառով էլ մանկապարտ տեզի տնօրենը սննդամթերքի զգալի մասը պահում է հարևանությամբ գործող խանութների սառնարաններում, որպեսզի հնարավոր լինի 30-20-ի համար ամենօրյա և անվտանգ կերակուր պատրաստել։ Նորոգման մասին խոսել այս պարագայում համայն կապետարանի պատասխանատուն անիմաստ է համարում։ Այդ հնարավորությունը դեռ մենք չունենք, որ ընդհանուր համայնքի բյուջեն ներդնենք մանկապարտեզի վերանորոգմանը։ Մարզում շատ համայնքներ կան, որտեղ մանկապարտեզների վիճակները շատ վատ են, հրատապ վերանորոգման կարիք ունեն, մենք կաշխատենք, եթե համայնքի ղեկավարները ներկայացնեն առաջարկություններ, հնարավորության սահմաններում կընդգրկենք ծրագիր։ Սպանդարյանի մանկապարտեզում մեկ հետաքրքիր, բայց փակ սենյակ կար, ապակու ծայնքում բազմաթիվ գրքեր կային, թվում են պատկանում դրան կամ ինչ գրադարան է հայտնի չէր որևէ մեկին։ Ես էլ չգիտեմ ինչ գրքեր է, գողապետը փակված չեն, դե քանի որ շաբաթօր է, ասենք աշխատողները լրիվ գյուղում չեն կամ տեղում չեն, դրա համար չեն կարողանա ասենք բացել ամեն մի սենյակը, եթե աշխատողները տեղում ունենային, երևի տեղ կարողանայինք ձեր հարցին լրիվ պատասխանել։ Նարեկ Կիրակոսյան, Արթուր Մարկարյան, Ազդարար։